Գործընկերներ, պարոն Կարապետյանին 15 րոպե ունենք, խնդրեմ, կարող եք հարցեր տալ։ Չէ, մենք ուղղակի կանգնած ենք ի աջակցություն։ Չի մեկ էս մարդու չեք կարող որ աջակցում եք։ Թիմային դիրքորոշումը։ Սկսեցինք։ Պարոն Կարապետյան, այսօր կառավարության ծրագիրն է քննարկվում եւ ակնհայտ էր, որ Նիկոլ Փաշինյանը ձեզ քննադատության ծրագրեր կուղղի եւ ձեզ ասաց, որ պատերազմի կուսակցությունը դուք եք, երբ էր ձեր հարցի ժամանակ դուք խոսեցիք Հայաստանի օկուպացված տարածքներից ադրբեջանցիների հեռացումից եւ երբեմն այդ տարածքները վերադարձնելու Հայաստանին։ Հաջորդ մեղադրանքը նաեւ այն մասին էր, երբ խոսեց ընտրակաշառքների մասին եւ ասաց դուք այդպիսի ուժեր երբեք պատասխան տալու օրինակ ձեր խոստումների համար։ Ունեք բացատրություն կամ ունեք պարզաբանում այս հնչած քննադատությունների։ Շատ լավ, այս կառավարությունը ուղղակի կարող ենք դոկումենտալ նայել, թե քանի պատերազմ է բերել։ 3 մեծ պատերազմ է բերել։ Եռա պատերազմի կուսակցություն է, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Եռա պատերազմի կուսակցություն։ Ինչ վերաբերվում է ամեն անգամ, երբ մենք մտահոգություն կհայտնենք մեր երկրի հողերի հետ կապված, մի հատ պայմանի, որ ուզում ենք, որ ինչ որ պայման թուրքերի դրած, ադրբեջանցիների դրած, չենք ուզում, որ մեր երկիրը անի, եթե պետքա հելնեն ասեն պատերազմի կուսակցություն, լրիվ կկվի հեքիաթնա, որ բանը ձակերին հերթով տանում են։ Մեր հարցը այսպիսինն է եւ այդ հարցը մշտական մենք բարձրացնելու ենք։ Որտեղ են մեր այն հողերը, որ դելիմիտացիայով պետքա հետ տրվեր։ Իրանց տվեցին հողեր, չէ, գյուղեր տվեցին։ Տարածքներ տվեցին։ Որտեղ են մեր հողերը։ Նույն տարածքի շարունակությունն է, ինչու չի վերադարձվել մեզ։ Կարող է Ադրբեջանը չի ուզում վերադարձնի, ուղղակի ինչքան հնարավոր շատ վերցնում է։ Սա է հիմնական խնդիրը, որ մենք պետք է հասկանանք, մեր հասարակությունն էլ պետք է հասկանա։ Խաղաղությունը, երբ մենք ասում ենք խոսույթները, գրեթե ամեն ինչում նույնն են, բացի մի բանից։ Խաղաղության համաձայնագրի մասին հետ խաղաղության խոսույթը Փաշինյանը ներկայացնում է որպես պատմությունը ամեն դեպքում երկարաժամկետ խաղաղություն եկավ, խնդիրները լուծվեցին։ Ալիևը լրիվ ուրիշ բաներ է մեզ ասում։ Մեզ կապիտուլյացված երկիր անվանում։ Ասում է ատոմակայանը կփակես։ Ու այսօր մենք ինչ լսեցինք, որ ատոմակայանի հետ կապված ասեց, որ դա վտանգավոր է։ Իսկ մենք գիտենք իր ոճը։ Սկզբից վտանգավոր է։ Հետո նախկիններն են որոշել, որ փակեն։ Չնայած այսօր արդեն ասեց, որ նախկիններն են որոշել, որ կփակեն։ Մեծամորցիներին ողջունում եմ։ Ուզում եմ ուշադիր լինեն։ Իրենց խնդիրը ուրիշ է, մարտարավերը ուրիշ է։ Տիգրանաշենցիներն էլ են ողջունում։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, շարունակելով պատերազմի կուսակցության թեման, երբ որ վարչապետ Փաշինյանը գործածում է կտրիչ Ներսիսյան անձնանունը ի առարկում եւ որպես պրոտեստ ձեր խմբակցությունը միաձայն խփում է սեղաններին, բայց երբ որ նա ձեզ անվանում է պատերազմի կուսակցություն, այդ պրոտեստի ժեստը, գործողությունը կարծեք թե չենք տեսնում, ինչն է պատճառը, արդյոք այն, որ դուք համաձայն եք նման բնորոշման հետ, եւ երկրորդ հարցը ձեր թույլտվությամբ, պարոն Կարապետյան, քանի որ ակտուալ է անկլավների թեման, ամենայն դեպս ընդդիմությունը աղաղակում է, որ շուտով Տիգրանաշենը հանձնվելու է, այսպիսի մի իրավիճակ պատկերացնենք, տեղի է ունեցել ձեր ակնկալած իշխանափոխությունը, ուժեղ Հայաստան երկրի իշխանության, Ադրբեջանի հետ հերթական բանակցությունների ռաունդն է, դուք գնացել եք բանակցության եւ սեղանի դրված անկլավների հարցը։ Խնդրում եմ ասեք ձեր տեսլականը անկլավների վերաբերյալ։ Փոխանակման մեկ կողմնակից, ուցե այդ տարբերակներ։ Շնորհակալ եմ։ Առաջի հարցը, եկեղեցու հետ կապված հարցը կրոնական հարց է։ Իր ձեր մյուս թվարկած պնդումը քաղաքական պնդում է, հիմք չունեցող քաղաքական պնդում է, քաղաքական պնդում, ուղղակի քաղաքական պնդման, ամեն պնդման, ինչին մենք համաձայն չենք, իրենք մեկ-մեկն այս բաներ են հելնում ասում, որ դու էլ ես զարմանում, խոսքը բերում են կիսատ, ասում են բան, որ դու չես ասել, ամեն անգամ դրա կարիքը չկա, սա քաղաքական հարթակ է եւ մենք բողոքի ենք բարձրացնում այն ժամանակ, երբ որ քաղաքական հարթակը օգտագործում են ոչ քաղաքական ու սահմանադրությամբ արգելված
երևույթների բարձրաձայնման, այսինքն եկեղեցու գործերի մեջ խառնվելու, այսինքն մեր հոգևոր շատ մարդկանց համար հոգևոր մեծ արժեք ունեցող արժեքներին խփելու այդ ժամանակ ենք անում, որ քաղաքական չի մեր պրոտեստը, այլ մեր հոգևոր արժեքներին հարվածելու պատասխան է, կրոնական է։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանի հետ բանակցության հարցին։ Ամենաառաջ Ադրբեջանը պետք է վերադարձնի դելիմիտացիայի արդյունքում հարյուրավոր հեկտարներ Պառավաքարում, Գորիսում, Ջերմուկում հազարավոր հեկտարներ։ Դա է հիմնական ցուցիչը, իրենք պատրաստ են իրական երկարաժամկետ երաշխավորված խաղաղության, թե ոչ, թե ուղղակի ինչ կարում ստանում են։ Նախ եւ առաջ Ադրբեջանը պետք է վերադարձնի մեր Հայաստանի պաշտոնական Հայաստանին առնչվող Հայաստանի ենթակայության տակ գտնվող հողերը, որոնք որ պետք է մեր ենթակայության տակ լինեն, հարյուրավոր, հազարավոր, տասնյակ հազարավոր հեկտարներ։ Դրանից հետո մենք կհասկանանք այդ երկիրը երկարաժամկետ խաղաղության է նայում, թե ուղղակի հիբրիդային ճնշման եղանակով բոլոր տեղերով ճնշում է մեզ։ Շնորհակալություն, բայց չպատասխանեցիք, շատ կոնկրետ հարց։ Շատ կոնկրետ պատասխան։ Ամպլատների փոխանցման Հերթականության վրա շեշտ դնելով կարծում եմ պատասխանեցի, հերթականություն կա։ Պարոն Կարապետյան, օրերս երբ Այգար Ղազարյանը ազգային ժողովի ամբիոնից ելույթ էր ունենում եւ գնահատական տվեց, նշելով, որ դուք մեր զինվորներից վիկայաբար տարակ եւ զոհեցիք, դրան հաջորդեց իշխանության կողմից պարսավանքի մի ամբողջ ելույթներ, նաև ստիպում էին, որ Էդգար Ղազարյանը մանդատը վայր դնի կամ եթե դուք չեք ինքնակազմակերպում դուրս կշպրտել, դուք էլ ընդունեցիք, որ դա բարեկրթության սահմաններից դուրս էր ձեր եւ իշխանության կողմից հռչակած, այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից ամենայն հայոց կաթողիկոսին անվանեց պիղծ է ձեր վեհափառը։ Ձեր բառապաշարը շարունակել են մի կերպ, դուք սա չեք դատապարտում, սա ձեր համար բարեկրթության սահմաններից դուրս չէ եւ նաեւ խոսեց հեծի մասով, նշելով, որ վստահ է, որ հեծը պետականացնելուց հետո շատ ավելի լավ է լինելու, բայց այն անընդհատ չի կարող լինել պետական։ Սրա ձեր մեկնաբանությունը ո՞րն է? Շնորհակալություն։ Տեղում կարծում եմ արձագանքը եղավ տեղում եւ այդ արձագանքը հասցեական մենք լսեցինք արձագանք այդ հայտարարությանը։ Ինչ վերաբերում է հեծին։ Երկար կարելի է լսել Փաշինյանին, թե ինչպես էր նա պատմում, թե սեփականությունն է, այն որ երկրի սեփականությունն է երկաթուղին։ Որ մի բանի սեփականությունն է, սեփականատերը ինչ ուզում կարող անի, ինչ ուզի։ Նա պատմում էր երկաթուղու մասին, թե ինչ կարևոր է սեփականության գաղափարը, որ երկիրը սեփականատեր է։ Երևի մոռանալով մեր հայտարարությունների մեջ մենք դրան անպայման կանդրադառնանք, թե քանի սեփականություն է մասնավոր ընկերություններից, ֆոնդերից, ներդրողներից նա խլել եւ ինչ է դա բերելու մեր երկրի զարգացման, ինչ խնդիրներ։ Մեր գործընկերը նշեց, տնտեսական աճը դանդաղում է։ Ես կարող եմ ասել, ավելի մեծ հարվածներ է ուտելու, որովհետեւ չի կարելի խախտել հիմնարար տնտեսագիտության, տնտեսության կառավարման կանոնը, այն է սեփականության իրավունքի պաշտպանություն